այսօրվա մեր հանձնարարականները ողորմման նախապատրաստական աշխատանքների վերաբերյալ։ Մենք նախկինում հանձնարարել էինք կատարել կադաստրային, պլանային և փաստացի ողորմող հողատարածքների համադրություն և վերլուծություն։ Խոսքը ինչի մասին է, որ մեր ջրային ռեսուրսների կոմիտեում մի վիճակագրություն է, համայնքներում և այլ ատյաններում այլ։ Ջրային տնտեսության պետական կոմիտեի ամփոփված տվյալների համաձայն փաստացի ողորմող հողատարածքները կազմում են կադաստրային ողորմելի հողատարածքների շուրջ 47%-ը։ Այդ թիվը համարում ենք անթույլատրելի։ Այդ իսկ նպատակով հանձնարարում եմ Հ. Գյուղատնտեսյան տարածքային կառավարման և զարգացման նախարարներին, Հայեներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների ջրային տնտեսության պետական կոմիտեին և ՀՀ կառավարության անընդհեր անշարժ գույքի կադաստր պետական կոմիտեի նախագահներին 10-օրյա ժամկետում կադաստրային և փաստացի ողորմելի հողատարածքների առավել մեծ շեղում ունեցող 20 համայնքներում կատարել ուսումնասիրություն և ներկայացնել վերլուծություն դրա պատճառների վերաբերյալ։ Մենք անհամամասնությունից ընտրել ենք շատ անհամամասնության 20 համայնքները և շարունակական գնալու ենք առաջ։ Երկրորդ հանձնարարականը ջրբաստողությունների ընթացքում ջրակորուստների վերաբերյալ։ Յուրաքանչյուր տարի ՀՀ կառավարության որոշման համաձայն Սևանալճից կատարվում է ողորմման նպատակով ջրբաստողություններ, ինչը իրականացնում է Սևան Ռազդան Էներգետիկ միջազգային էներգետիկ կորպորացիայի համակարգով, որտեղ առկա են բավականին ջրակորուստներ։ Անցած տարիների ընթացքում այդ կորուստների կրճատման հարցը բազմիցս քննարկվել է, սակայն այս պահին դեռ կոնկրետ արդյունք չեն արձանագրել։ Հանձնարարում եմ Հ. Էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների, Հ. Բնապահպանության, Հ. Տարածքային կառավարման և զարգացման նախարարներին, բնական պաշարների ջրային տնտեսության պետական կոմիտեի նախագահին, մինչև Սևանալճից ջրի բաստողումները սկսելը այդ համակարգից, ապօրինի ջր օգտագործներին բերել օրինական դաշտ, եթե ոչ, ապա փակել ջրարի կետը։ Առաջարկում ենք նաև նախագահային առընթեր Սևանալճի հիմնահարցերի հանձնաժողովին մասնակցել վերնշված խնդրի կարգավորմանը։ Հայաստանում սահմանադրական փոփոխությունների և իրավական անվտանգության ապահովման վերաբերյալ երրորդ հանձնարարականը 2015 թվականի դեկտեմբերի 6-ին ընդունված սահմանադրության փոփոխությունների կիրառման ապահովման համար կատարվել է զգալի աշխատանք։ Մասնավորապես ընդունվել է 5 նոր օրենքներ, որոնցից 4-ը սահմանադրական օրենքներ են։ Սակայն կարծում եմ, որ մեր կողմից կատարվող աշխատանքները առավել արդյունավետ դարձնելու համար անհրաժեշտ է ամբողջությամբ ամփոփել կատարված աշխատանքը և ըստ այդ արդյունքների ձևակերպել մեր հետագա գործողությունները։ Հաշվի առնելով վերագրյալը հանձնարարում եմ առաջինը Հ. Արդարադատյան նախարարին մինչև 2017 թվականի հունիսի 10-ը Հ. Կառավարության քննարկմանը ներկայացնել Հ. Իրավական անվտանգության հայեցակարգի նախագիծը և դրա իրացումն ապահովող միջոցառումների հասցեական ծրագիրը, մեկ ամսյա ժամկետում կատարել ուսումնասիրություններ ենթաօրենսդրական նորմատիվ իրավական ակտերի, Հ. Սահմանադրությանը, սահմանադրական օրենքների և օրենքների պահանջներին համապատասխանեցնելու վերաբերյալ։ 3 շաբաթյա ժամկետում ներկայացնել հաշվետվություն Հ. Սահմանադրության փոփոխություններ կատարելու արդյունքում ընդունման, փոփոխման կամ լրացման ենթակա օրենքների նախագծերի մշակման ընթացքի վերաբերյալ։ Երկրորդը հանրապետական գործադիր մարմինների ղեկավարներին 2 շաբաթյա ժամկետում գույքագրել Հ. ազգային ժողովում գտնվող ձեր կողմից մշակված նախագծերը և այդ նախագծերի հետագա քննարկման կամ հետ կանչելու անհրաժեշտության վերաբերյալ Հ. կառավարությանը ներկայացնել կարծիք։ Բազմաթիվ օրենքների նախագծեր կան, որոնք ազգային ժողովում են բավականին երկար ժամանակ, ոչ քննարկվում են, ոչ ընդունվում են, ոչ ադապտացվում են, ոչ էլ տալիս են կարծիք, կարևոր է, կարևոր չի, ակտուալ է, թե չէ։ 4-րդ հանձնարարականը Գյումրի քաղաքի Կումայրի պատմական կենտրոնի զարգացման նոր ծրագրի վերաբերյալ։
Հաշի առնելով Գյումրիի Գումարի պատմական կենտրոնի զարգացման նոր ծրագրի հանդեպ հանրային ուշադրությունը եւ ակնկալելով մասնագիտական խորացված գործընթաց, հանձնարարում եմ ՀՀ կառավարությանը առընթեր քաղաքաշինության պետական կոմիտեի նախագահին միջև 2017 թվականի հունիսի 10-ը ծրագրով որոշված տարածքի սահմաններում համագործակցելով ՀՀ մշակութային նախարարության հետ առաջնահերթության կարգով առանձնացնել պիլոտային թաղամաս եւ մշակել դրա մանրամասն հատակագծման, ինչպես նաեւ ամբողջ տարածքի ինժեներական ենթակառուցվածքների նախագծերը։ Երկրորդը՝ Գումարի պատմական կենտրոնի զարգացման ներկայումս իրականացվող նախագծային աշխատանքները համակարգելու նպատակով ներգրավել հայ նախագիծ բազմաշնի դրական ընկերության արվեստանոցի ղեկավար Հ. վաստակավոր ճարտարապետ Սաշուր Քալաշյանին։ Եվ վերջինը ներկայացնել Սուր հանձնարարականի երկրորդ կետով նշված նախագծային աշխատանքների իրականացման ժամանակացույցը։